Քաշաթաղի շրջանի Իշխանաձորի համայնքում սիրահայերի համար կառուցվող այս բնակելի տան շինարարությունը ընթացիկ տարվա փետրվարին է մեկնարկել։ Այն իրականացնում է Քաշաթաղ բարեգործական հիմնադրամը։ Կառուցվող շենքը կլուծի 10 ընտանիքի բնակարանների հարցը։ 2 հատ 3 սենյականոց, 4 հատ 2, 4 հատ 1։ Ցանկացողներ շատ կան։ Շատ մարդիկ են գալիս գնում, հիմնականում մնալու խնդիրն է, եթե տունը պատրաստ լինի, կգան, անպայման կգան ու կապրեն։ Ի սկզբանե շենքը նախատեսել էին հարմարեցնել որպես Իշխանաձորի մանկապարտեզ, սակայն հայտնի իրադարձություններով պայմանավորված ծրագրերը խմբագրվեցին։ Որոշվեց մանկապարտեզը մի այլ տեղ հիմնել, իսկ այս շենքը բնակելի տուն դարձնել։ Այդ ուղղությամբ կատարված աշխատանքների արդյունքներն արդեն տեսանելի են։ Առաջնահերթ ուզում եք այդ ծածկի աշխատանքները ավարտենք, հետո նոր սկսենք մեջի հարդարման աշխատանքները։ Աշխատողները կան, ամեն ինչը կա, շինանյութը բերել են, սաղ կա, մնում է մնացած գործերը։ Համայնքի ղեկավարը վստահեցնում է, աշխատուժի հետ կապված խնդիրներ չունեն, իսկ աշխատանքային օրվա հաշվով 4000 դրամ աշխատավարձը գոհացնում է բանվորներին։ Հիմնականում Իշխանաձորի բնակիչներն են աշխատում։ Օրական ինչքան պահանջար գնում է, մեկ իրաց ասում է գալիս են աշխատում են։ Շինարարները նախատեսում են շենքը վերջնական տեսքի բերել սեպտեմբերին, սակայն դա հստակ ժամկետ չէ եւ կիրականանա կայուն ֆինանսավորման պարագայում։ Շինարարության ընթացքին խոչընդոտող այլ հանգամանքներ չկան։ Շենքը հիմնականում կառուցվում է Քաշաթաղ բարեգործական հիմնադրամի կողմից, դա բնականաբար գումարները ուշանում է, մի օր լինում է, մի օր չի լինում։ Շինանյութով, տեխնիկայով ապահոված է։ Շինանյութ կան, ամեն ինչը գալիս է, տեխնիկան ունեք, տեխնիկայով կանով ապահովում է, հիմնականում ֆինանսական խնդիրն է։ 10 բնակարանանոց շենքից բացի սիրահայերի համար Իշխանաձորում նախատեսում է նաև հիմնել 50 առանձնատներից բաղկացած մի թաղամաս։ Ծրագիրը դեռ քննարկման փուլում է։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր։